Բարի երեկո, հարգարժան հյուրեր և ներկաներ։ Սկսում ենք Հայաստանի սպառողների ասոցիացիայի կողմից կազմակերպված սպառողի քվե միջոցառումը։ Հայաստանի սպառողների ասոցիացիան պարբերաբար անցկացնում է փորձագիտական հետազոտություններ, այցեր, պարզելու համար, թե սպառողի կողմից շուկայում որ բրենդն է նախընտրելի, հաշվի առնելով տվյալ բրենդի կողմից նախատեսված սպառողների վստահությունը, գոհունակությունը, ճկուն ակցիաների կիրառումը, ծառայությունների և առաջարկվող ապրանքի որակը։ Միջոցառման ընթացքում կշնորհվեն մրցանակներ և պատվոգրեր։ Ողջ երեկո, ձեզ հետ է Սարգիս Նաջարյանը։ Եվ այսպես, սպառողի քվե մրցանակաբաշխությունը հայտարարում ենք բացված։ Այսօրվա մրցանակները կհանձնի Հայաստանի սպառողների ասոցիացիայի նախագահ պարոն Արմեն Պողոսյանը, որին ես սիրով ուզում եմ տրամադրել միկրոֆոնը։ Համեցեք։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ։ Մենք բոլորս էլ ուրախ ենք պարբերաբար հանդիպելու համար։ Ինձ համար հատկապես կարևոր է երիտասարդ սերնդի մասնակցությունը, բայց դրա մասին հետո։ Հայաստանի սպառողների ասոցիացիայի, Համազգային վստահության խորհրդի և Սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի համատեղ որոշմամբ սահմանվել է վստահության վարկանիշ ոսկե մրցանակ։ Բոլորի կողմից ճանաչված և սիրված, բարձր վարկանիշ և վստահություն վայելող, բազմամյա տարիների փորձ ունեցող, արդյունավետ գործունեություն ծավալող, բազմաթիվ միջազգային մրցանակների և պարգևների արժանացած, բացառիկ կամք և գործարար հատկություններ դրսևորող մեր անզուգական տիկին Ռոզա Ծառուկյան։ Մուլտիագրո գիտաարտադրական կենտրոնի գլխավոր տնօրեն Ռոզա Ծառուկյանն այն եզակի անհատներից է, ով իր կյանքի գերակշիռ մասը նվիրել է մեր երկրում գյուղատնտեսության զարգացմանը և իր ստեղծարար ոգով արարել միայն բարիք։ Գյուղատնտեսությունը Ծառուկյանների ընտանիքի համար եղել է առաջնայինը, առաջատարը։ Իմ որդու ներդրած աշխատանքը նկատելի է, զգացնել է տալիս և հասարակությունն է զգում, և ես որպես մայր երջանիկ եմ, որ իմ որդին այսքան նվիրված է իր երկրին, իր հողին, իր ջրին, իր հայրենիքին։ Հանդիսանալով Հայաստանի մեղվաբույծների ասոցիացիայի նախագահ, նա մշտապես շարունակում է ակտիվ աշխատել։ Ահռելի է Ռոզա Ծառուկյանի ավանդը մեր երկրի գյուղատնտեսության զարգացման գործում։ Աշխատանքները շարունակում են, չեմ զլանում, սրտացավ գնում եմ։ Հիմնականում իմ աշխատանքի գրավականը եղել է իմ որդու սերը գյուղատնտեսության մեջ։ Ռոզա Ծառուկյանի հաջողության գաղտնիքը իր նախաձեռնած գործերին անսահման նվիրումն է և հավատարմությունը սեփական արժեքներին ու սկզբունքներին։ Ես միշտ աշխատում եմ լավություն անել, բարությունը գնահատվում է։ Ով բարություն չի կամենում, ով չար բնավորություն ունի, նա երբեք կյանքում առաջնություն չի ունենա։ Ցանկացած քայլ կատարելուց Աստծուն չպիտի մոռանաս։ Այդպես եղել է, այդպես կա, այդպես էլ կլինի։ Ռոզա Ծառուկյան։ Վստահության վարկանիշ ոսկե մրցանակը ստանում է Մուլտի ագրո գիտարտադրական կենտրոնի գլխավոր տնօրեն Ռոզա Ծառուկյանը։ Բարի երեկո ձեզ։ 92-ի մեջ եմ, հասեք 92-ի, անցեք 100-ի սահմանագիծը։ Պիտի բացահայտ հայտարարեմ, որ բոլորդ էլ ինձ բարի ճանապարհ ցանկանաք, 30-ին մեկնում եմ Սյունիք, իմ տնտեսությունում գարնանային ստուգումներ անցկացնելու համար։ Ձեզ բարի ճանապարհ։ Շատ շնորհակալություն։ Բարեկամներ, մեր հաջորդ տեսանյութը, ուշադրություն էկրանին։ Միասին ստեղծել ենք։ Միասին անհանգստացել։ Միասին հուզվել ենք։ Ուրախվել եւ ուրախացել ենք։ Շնորհակալ եւ հպարտ ենք, որ դարձանք ու մնացինք ձեր առօրյայի մի մասը։ Աթենք, 30 տարի մեկ սեղանի շուրջ։ Սպառողի մրցանակը ստանում է Աթենք մսամթերքի ընկերության PR բաժնի ղեկավար Մարիամ Ղարդյանը։ Շնորհավոր։ Ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ վստահության եւ գնահատանքի համար։ Մեզ համար այս մրցանակները ու առհասարակ, հա, ցանկացած կարծիք շատ կարեւոր է, որովհետեւ թվում է, թե դրանք խոսքեր են, որ ասվում են եւ այսպես օդում կամ չգիտեմ, հա, պահի տակ ասում են եւ առաջ են գնում, բայց դա այդպես չի, որովհետեւ 1400 եւ պլյուս աշխատակիցներ ամեն օր քրտնաջան աշխատում են, որ մենք կարողանանք բարձրակարգ մսամթերք ունենանք եւ արտադրենք այնպիսի մսամթերք, որին արժանի են մեր ընտանիքները։ Շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ բոլորին։ Ապրեք, շնորհավոր։ Ուշադրություն էկրանին։ Imex Pro ընկերությունը զբաղվում է բարձրակարգ իրանական ապրանքատեսակների ներմուծմամբ և մանրամեծածախ վաճառքով։ Կազմակերպությունը հանդիսանում է մի շարք հայտնի իրանական ապրանքանիշերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, որոնք եզակի են ոչ միայն իրենց որակով և փաթեթավորմամբ, այլ նաև մրցունակ գներով։ Գործունեության կարճ ժամանակահատվածում ընկերությանը հաջողվեց շահել հազարավոր հաճախորդների վստահությունը և համագործակցել 2000-ից ավելի մեծածախ ոլորտի հաճախորդների հետ։ Imex Pro ընկերությունն ունի իր մասնագիտացված խանութ-սրահը Origin Market-ը Փափազյան 12 հասցեով, որտեղ ներկայացված է ամբողջ տեսականին և սննդամթերք, և տնտեսական ապրանքներ, ինչպես նաև ապրանքներ տան և ամառանոցի համար։ Imex Pro ընկերություն։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Imex Pro ընկերության հիմնադիր տնօրեն Ալֆրեդ Աբեդին։ Շնորհավոր, շնորհավոր, առաջին անգամ չէ, որ հանդիպում ենք մեր շուկայում նշանավոր տեղ զբաղացնող կազմակերպություններից մեկն է։ Շնորհավոր։ Շնորհակալություն շատ, շնորհակալ ձեզանից, որ միշտ ուշադրության կենտրոնում եք պահում նման սպառողների կողմից եւ հուսով եմ, որ այս պարտավորությունը մեզ կդրդի ավելի հզոր եւ ավելի մեծ քայլեր վերցնենք։ Շնորհակալություն շատ։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Մոսեսքո ընկերությունը հանդիսանում է մի շարք աշխարհահռչակ ավտոյուղերի ներմուծողն ու միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Ընկերությունը 2002 թվականից ներմուծում է յուղեր, քսուկներ, հակասառիչ խտանյութեր, ֆիլտրեր, ավտոքիմիա, ավտոկոսմետիկա և հավելանյութեր։ Մոսեսկո ընկերությունը հանդիսանում է մի շարք աշխարհահռչակ ապրանքանիշերի ներկայացուցիչը Հայաստանում։ Բացի մարդատար, արդյունաբերական և այլ նշանակության ավտոմեքենաների յուղերից, Մոսեսկո ընկերությունը ներկայացնում է նաև ծանր տեխնիկայի համար նախատեսված ավտոյուղեր։ Մոսեսկո ընկերություն։ Սպառողի մրցանակը ստանում է Մոսեսկո ընկերության կորպորատիվ հաճախորդների մենեջեր Էդգար Խաչատրյանը։ Բարև հին ծանոթներին։ Շնորհավոր։ Շնորհակալություն մեր սպառողներին, շնորհակալություն բոլորին, շնորհավոր բոլոր մրցանակակիրներին։ Աստված հաղթ։ Ուշադրություն էկրանին։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը հիմնադրվել է 2007 թվականին, ամենամեծ սուպերմարկետների ցանցն է։ Սպառողները վստահում են և իրենց այստեղ զգում հարմարավետ։ Երևանում և Հայաստանի տարբեր մարզերում գործում է 49 մասնաճյուղ։ Ընդարձակ սրահներն օգնում են գնորդներին հանգիստ տեղաշարժվել, ինչպես առօրյա, այնպես էլ տոն օրերին գնումներ կատարելիս։ Տեղում պատրաստվող թարմ ուտեստներ, տորթեր, աղցաններ, սպառողին մշտապես առաջարկվում է ծովամթերքի, թարմ մսամթերքի, կաթնամթերքի, երշիկների լայն տեսականի, գործում է թոնրատուն և օնլայն առաքում, միշտ միայն թարմ, որակյալ, բազմազան տեսականի Երևան Սիթի սուպերմարկետների ցանցում, որը հասանելի է ամենուր 24 ժամ շարունակ։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանց։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի ֆինանսական տնօրեն Նարեկ Ֆարմանյանը։ Շնորհավոր։ Դիտենք մեր հաջորդ տեսանյութը։ Անվտանգ երթևեկություն ավտոդպրոցը ձեր ամենահուսալի ճանապարհն է դեպի վարորդ։ Հիմնադրման օրվանից իր անվանումը կարգախոս ընտրած ավտոդպրոցը ներդնում է բոլոր ջանքերը, որպեսզի ուսանողները լինեն կիրթ վարորդներ, սովորեն անվտանգ ու անկաշկանդ մեքենա վարել։ Տեսական և գործնական պարապմունքներն իրականացվում են բարձր արդյունավետությամբ, լավագույն ուսումնադիտողական նյութերով և ժամանակակից ավտոմոբիլներով։ Ուսուցումն իրականացվում է 3 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն։ 7-ամյա գործունեության ընթացքում տարբեր անվանակարգերով լավագույնը ճանաչվելու փաստը իհարկե խոսուն է, սակայն դպրոցի ամենամեծ ձեռքբերումը համարվում է 50,000-ից ավելի կրթություն ստացած վարորդները։ Իր արդյունավետ գործունեության ընթացքում ավտոդպրոցն արժանացել է սպառողի ընտրություն, ոսկե դափնի, տարվա ավտոդպրոց, վստահության վարկանիշ, սպառողի ընտրություն, սպառողի գնահատական, տարվա վստահելի ավտոդպրոց, ոսկե դափնի, սպառողի քվե, տարվա լավագույն ավտոդպրոց մրցանակներին։ Հաջողությունները շարունակվում են։ Անվտանգ երթևեկություն ավտոդպրոց։ Կարևոր է ընդգծել, որ բացի վարորդական դասընթացներից, անվտանգ երթևեկության ավտոդպրոցը անցկացնում է նաև մի շարք խոշոր ընկերությունների վարորդների վերապատրաստման դասընթացներ։ Սպառողի քվե մրցանակը ստանում է անվտանգ երթևեկության ավտոդպրոցի հիմնադիր տնօրեն, երթևեկության անվտանգության փորձագետ Արմեն Հովհաննիսյանը։ Շնորհավոր։ Այս ավտո վարելու առաջնամասնագիտություն էր, հիմա անհրաժեշտություն է։ Կեցցեք, որ նման մակարդակ ապահովում եք։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Mix Paints սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որի ներքո գործունեություն է ծավալում Mix Group ընկերությունը, Հայաստանում շինանյութերի արտադրության առաջատարներից է և զբաղվում է ջրադիսպերսիոն ներկերի, շինարարական չոր շաղախների, սալիկի և փայտի սոսինձների, կապակցող նյութերի և այլ շինարարական ապրանքների արտադրությամբ։ Համագործակցելով տեղական և միջազգային ընկերությունների հետ, ձեռնարկությունը ներմուծում է արտադրության համար անհրաժեշտ որակյալ հումքեր և սարքավորումներ։ Ժամանակակից գերմանական տեխնոլոգիաների, փորձառու մասնագետների և մշտական լաբորատոր վերահսկողության աշխատանքների արդյունքում մշտապես սպառողին է ներկայացվում բարձրորակ արտադրանք և պահպանվում է սահմանված բարձր նշաձողը։ Հաջողությամբ համագործակցելով Հայաստանում շինարարության ոլորտի առաջատար ընկերությունների հետ, որպես հուսալի գործընկեր, Mix Group-ը վայելում է նրանց վստահությունը։ Ամեն տարի ավելացնելով ապրանքատեսականին, այսօր սպառողին է ներկայացվում շուրջ 50 անուն ապրանք, որոնց արտադրությամբ հայաստանյան շուկայում Mix Group-ը զբաղեցնում է առաջատար դիրք։ Mix Group ընկերություն։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Mix Group ընկերության տնօրեն Դավիթ Դանղյանը։ Բարև ձեզ, շնորհավոր։ Խնդրեմ։ Ողջ շնորհավոր։ Բարի երեկո, հարգելի հյուրեր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Սպառողների ասոցիացիային և հատկապես ձեզ, պարոն Պողոսյան, նաև շնորհավորում եմ մնացած մրցանակակիրներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս վստահության համար, որը մենք այսօր ստացանք ձեր միջոցով։ Սա մեր համար շատ մեծ ձեռքբերում է եւ ավելի պարտավորեցնող, որպեսզի մենք շարունակենք մեր գործունեությունը ավելի ուժեղ եւ եռանդուն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր գործընկերներին, մեր սպառողներին եւ ամենակարևորը մեր թիմին, որպեսզի ավելի պարտավորված իր լուման ունենա բոլորի բարեկեցության համար մեր արտադրանքին եւ ծառայություններին, որը որ մենք մատուցում ենք։ Շնորհակալություն, բարի ժամանց բոլորիս։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Սպառողների կողմից սիրված եւ մեծ վստահություն վայելող Աշտարակ Միլք ընկերության Աշտարակ կաթ ապրանքանիշի տեսականին տարիներ շարունակ սիրված ու ճանաչված անուն է կաթնամթերքի արտադրության ոլորտում։ Կաթ, կաթնաշոռ, պանիր, յոգուրտներ, պաղպաղակ եւ բազմազան այլ բարձրորակ տեսականի է ներկայացնում ձեռնարկությունը։ Հումքից մինչև պատրաստի արտադրանքի փաթեթավորում Աշտարակ կաթում իրականացվում է սննդային անվտանգության եւ սանիտարահիգիենիկ նորմերի բոլոր չափանիշների պահպանմամբ։ Ըստ սպառողի նախասիրության տեսականին բազմազան է, տարբեր յուղայնության եւ համերի։ Գործարանն ունի լաբորատորիաներ, որտեղ իրականացվում են ֆիզիկաքիմիական եւ մանրէաբանական հետազոտություններ։ Ընկերության թողարկած ողջ արտադրանքն իր որակական բարձր հատկանիշների շնորհիվ մշտապես արժանանում է բարձր պարգևների։ Աշտարակ Միլք ընկերություն։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Աշտարակ Միլք ընկերության որակի վերահսկողության ծառայության պետ Ռոզաննա Հակոբյանը։ Կեցեք, շնորհավոր։ Շնորհավորում ենք։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Բաղրամյանի ալրաղաց գործարանը 40 տարի շարունակ իր բարձրորակ արտադրանքի շնորհիվ վայելում է սպառողների սերն ու վստահությունը։ Առաջարկելով էկոլոգիապես մաքուր, բազմաստիճան ստուգումներ անցած արտադրանք, ընկերությունը նաև պարբերաբար վերազինվում է, ավելացնում արտադրական հզորությունները։ Բաղրամյանի ալյուրն արտադրվում է հատնտիր ցորենի հատիկներից առանց հավելումների։ Գործարանում ցորենն անցնում է մշակումներ, լվացվում, աղացվում, անցնում տարբեր տեխնոլոգիական փուլեր եւ պահպանելով իր բարձր որակական հատկանիշները մատակարարվում է սպառողներին։ Գործարանի լաբորատորիան անընդհատ աշխատում է, նմուշառում կատարում, ստուգում, որպեսզի սպառողին մատակարարվի լավագույն արտադրանք։ Բաղրամյանի ալյուրն իր ուրույն տեղն է գտել հայկական շուկայում եւ դարձել սպառողների սիրելին իր բարձր որակի շնորհիվ։ Բաղրամյանի ալրաղաց գործարան։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Բաղրամյանի ալրաղաց գործարանի փոխտնօրեն Սահակ Կոզմանյանը։ Համեցեք։ Շնորհավոր։ Հարգելի ժողովուրդ, ես ունեցել եմ պատիվ լինել Բաղրամյանի հետ ալրաղացում, ես հիացած եմ։ Բացի այն, որ այնտեղ բարդ տեխնոլոգիա է եւ ալյուրը, այսինքն ներքևից դերևի վերև է գնում, որ մանրահատիկները, տարբեր բաները մեջից բացառվեն, այդ իր հերթին, բայց ծավալներով երևի ամենամեծ ձեռնարկությունն է մեր երկրում, ֆիզիկական ծավալներով։ Ու մեր երկրի համար կարևոր է։ Մենք ժամանակին ունեցել ենք 60-ից ավել տոկոս սեփական հումքը, այդ ցորենի եւ մնացած այդ հացաբուլկը, այդ ամեն ինչի։ Հիմա պետք է դա զարգանա եւ այդ աշխատանքում մեծ դեր է կատարում ձեր ձեռնարկությունը։ Կեցեք, շնորհավոր։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Նոյի Իջևանի պատմությունը սկսվել է 2010 թվականից։ Այս հրաշք այգու պատմությունը կապված է նոր կյանքի սկզբի, շարունակության և Հայաստանի առաքելության հետ ժամանակի դիմադրության մեջ։ Նոյի Իջևանը զարդարված է աշխարհի տարբեր ծայրերից բերված ծառերով, որոնց ներկայությունը այցելուներին տանում է այնպիսի երկրներ, ինչպիսիք են Չինաստանը, Ճապոնիան, Ռուսաստանը, Հին Հունաստանը և Հռոմը։ Իր եզակի ջրվեժների կողքին Նոյի նավահանգիստն ունի կենդանիների ապաստարան, իսկ խոհանոցից եկող բույրերը կհրավիրեն ձեզ ճաշելու ֆիրմային ուտեստներով, որոնք կրում են հայկական և եվրոպական խոհանոցների լավագույն ավանդույթները։ Այցելեք այս դրախտային վայր՝ բացահայտելու և վայելելու բնության և մշակույթի ներդաշնակությունը։ Նոյի Իջևան։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Նոյի Իջևան մշակութային այգու և ռեստորանի տնօրեն Վանիկ Գաբրիելյանը։ Շնորհավոր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին և պարոն Պողոսյանին նման մրցանակի համար։ Երկու բառով էլ ներկայացնեմ մեր մշակութային այգին և ռեստորանը։ Մեր ռեստորանը գտնվում է քաղաք Էջմիածնում։ 15 տարիների ընթացքում կառուցվել է և այգու տարածքում մեր հյուրերը գտնում են թե մշակութային կենտրոններ, թանգարաններ, թե բուսաբանություն, թե կենդանիներ, նաև շատ համեղ խոհանոց, էթնո-հայկական ոճով պատրաստված։ Բոլորիդ սիրով սպասում ենք մեր այգում։ Շնորհակալություն։ Ուշադրություն էկրանին։ Էլբակյան կրթահամալիրում անկախ տարիքից, ժամանակի ու աշխատաշուկայի բոլոր պահանջներին համապատասխան մասնագիտություններով որակյալ կրթություն կարող է ստանալ յուրաքանչյուրը։ Այստեղ դասավանդվում է վեբ ծրագրավորում, գրաֆիկ դիզայն, Python ծրագրավորման լեզու, ռոբոտաշինություն, ինտերիեր դիզայն, եռաչափ մոդելավորում, UX/UI դիզայն, SMM, լուսանկարչություն և այլն։ Փորձված և արդյունավետ մեթոդիկայով անհատական մոտեցում է ցուցաբերվում յուրաքանչյուր ուսանողի։ Դասընթացները փոքր խմբերով են, առանց նախնական գիտելիքների և տարիքային սահմանափակման։ Լսարանները հարմարավետ են, համալրված նոր և արագագործ համակարգիչներով։ Դասընթացի ավարտին տրվում է վկայական, նաև անվճար պրակտիկայի հնարավորություն։ Էլբակյան կրթահամալիր։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Էլբակյան կրթահամալիրի համահիմնադիր Արթուր Էլբակյանը։ Սիրով հրավիրում եմ բոլոր ցանկացողներին և ուրախությամբ փաստեմ, որ անկախ բոլոր փորձություններից Էլբակյան կրթահամալիրը շարունակում է աշխատել ու գործել ու զարգանալ ու գնալ առաջ ի բարօրություն մեր երկրի։ Շնորհակալություն։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Շինպլազա ընկերությունը 20 տարի շարունակ ներկայանում է որպես տանիքի ծածկերի խոշորագույն արտադրող, առաջարկելով գունավոր և ցինկապատ ալիքավոր թիթեղների, կղմինդրների լայն տեսականի և տանիքի համար նախատեսված աքսեսուարներ, ինչպես նաև ամրանների, երկաթե պրոֆիլների, տախտակների և շինարարական ամենատարբեր ապրանքների մշտապես թարմացվող լայն տեսականի։ Ընկերությունն իրականացնում է անվճար խորհրդատվություն, չափագրում, անվճար առաքում և ապառիկ վաճառք։ Շինպլազա, ամուր հիմք, կայուն տանիք։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Շինպլազա ընկերության մենեջեր Վլադիմիր Ադամյանը։ Շնորհավոր ամուր տանիք եւ ուղիղ իմաստով եւ փոխաբերական։ Տանիքը դա մեծ գաղափար է, դա ընտանիք է, դա մեր ավանդույթն է եւ այլ եւ այլը։ Բարի երթ ձեր գործին։ Էս էլ շնորհավոր։ Հաջորդ տեսանյութը։ Վեդի ալկոգործարանն աշխատում է 24 ժամ, շաբաթը 7 օր։ Ամեն տարի մթերվում է 15 հազարից 25 հազար տոննա խաղող։ Վեդի ալկոն ունի սեփական խաղողի այգիները, տարբեր տեսակի խաղողներով, գերակշռողը Արենի։ Միջազգային կարևոր համտես մրցույթներում Վեդի ալկոյի արտադրանքը նվաճել է շուրջ 100 ոսկե մեդալներ և խոշոր պարգևներ։ Գործարանի արտադրանքը հաջողությամբ արտահանվում է։ Վեդի ալկո ապրանքանիշն այսօր ցանկալի անուն է ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ Վեդի ալկոն երաշխավորում է իր արտադրանքի բարձր որակը, որակ, որին կարողացել է հասնել ընկերության բարձրակարգ մասնագետների, համառ աշխատանքի և նոր տեխնոլոգիաների ներդրման շնորհիվ։ Վեդի ալկո ընկերություն։ Սպառողի քվեն մրցանակը ստանում է Վեդի ալկո ընկերության մարքեթինգի մենեջեր Գագիկ Պողոսյանը։ Ես էլ եմ Պողոսյան։ Հարգելի Վեդի ալկո, հարգելի մասնակիցներ, տնտեսագիտության ամենահիմնական սկզբունքներից շատ բացահայտ բան եմ ասում։ Եթե մեր արտահանումը չգերազանցի ներմուծմանը, հեռանկար չի լինի, ընդհանրապես։ Այսօր մեր մոտ ներմուծումը 3 անգամ գերազանցում է արտահանմանը։ Այ երբ որ ասվեց, որ դուք ունեք նաև այդ պոտենցիալը եւ այլը եւ այլը, ցանկանում եմ ամենաշատը այդ ուղղությամբ։ Հնարավորինս ավելացնեք մեր արտահանումը, թեկուզ մոտակա, թեկուզ հեռավոր, չէ որ մեր գինին հայտնի է, աշխարհում հայտնի է հազարամյակներ։ Կեցեք։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ 2019 թվականին դեղագետ քիմիկ Մարիամ Գնելյանի կողմից հիմնադրվում է Նռենե Նատուրալ Կոսմետիկս ապրանքանիշը, որը ներկայացնում է բնական և բարձրորակ հումքից պատրաստված խնամքի միջոցներ, վնասակար քիմիական նյութերից զերծ։ Հայկական հարուստ բնությունից ստացված խոտաբույսերով պատրաստված բնական խնամքի միջոցները մինչև շուկա դուրս գալն անցնում են բազմակի լաբորատոր փորձարկումներ։ Ապրանքանիշը գրանցել է արդյունավետության բարձր ցուցանիշներ և ստացել ԵԱՏՄ համապատասխանության սերտիֆիկատ։ Ընկերության գործունեությունն արժանացել է սպառողի գնահատական, որակի նշան, տարվա հայուհի, վստահության վարկանիշ մրցանակների։ Այս ամենի հետ մեկտեղ կազմակերպության ամենակարևոր ցուցանիշը հաճախորդների հիացական արձագանքներն են։ Նռենե Նատուրալ Կոսմետիկս։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Նռենե Natural Cosmetics ապրանքանիշի հիմնադիր տնօրեն Մարիամ Գնելյանը։ Տեսաք ինչքան ուրախ եմ, էլի երիտասարդ, էլի արդեն հաջողակ, արդեն ճանապարհ որոշակի անցած անձնավորություն։ Կեցեք, շնորհավոր։ Ողջունում եմ բոլորիդ, նախ շնորհավորում եմ մրցանակակիրներին։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հատուկ ձեզ և մեր սպառողին, մեզ վստահելու և այս բարձր գնահատականի համար, ինչպես նաև շնորհակալություն եմ հայտնում Նռենեի ողջ թիմին, որակյալ, պատասխանատու և նվիրված աշխատանքի համար։ Շնորհակալ եմ։ Ուշադրություն էկրանին։ Փաուս կենդանիների բժշկական կենտրոնը միակն է Հայաստանում, որն առաջարկում է բարձրակարգ, բազմապրոֆիլ բժշկական ծառայություններ և խնամք կենդանիների համար։ Ախտորոշման նորագույն սարքավորումներով իրականացվում է ամենատարբեր հիվանդությունների ախտորոշում, գործում է ժամանակակից վիրահատարան, տարբեր տեսակի, չափի և տարիքի կենդանիների խնդիրները կարգավորելու համար։ Ախտահանման հատուկ սարքավորումներ, ժամանակակից լաբորատորիա, կենդանիների ուլտրաձայնային և Դոպլեր հետազոտություններ իրականացնելու հնարավորություն, արյան ընդհանուր և բիոքիմիական հետազոտություններ, ատամնաբուժական ծառայություններ հատուկ սարքավորումներով։ Գործում է նաև ստացիոնար բաժանմունք, որտեղ ապահովում է կենդանիների բարձրակարգ խնամքը և լիարժեք ապաքինումը։ Այստեղ նաև իրականացվում է կենդանիների պատշաճ խնամքը։ Փաուս կենդանիների բժշկական կենտրոնն ունի նաև հատուկ շտապօգնության մեքենա։ Փաուս կենդանիների բժշկական կենտրոն, միակը Հայաստանում։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Փաուս կենդանիների բժշկական կենտրոնի տնօրէն Անայիս Աբեդին։ Շնորհավոր։ Ձեր մասնագիտությունը եզակի է։ Շան ատամնաբույժ ես չէի լսել այդպիսի արտահայտություն։ Գիտեք ինչ կա։ Ախր սա մեր բնության, մեր մարդկային ցեղի սկզբունքներից մեկն է։ Կենդանիներին խնամել, հոգատար լինել, ոտի եք կանգնացնում մի նոր ուղղություն, կեցեք։ Կրկին անգամ հոգաչափ շնորհակալ եմ գնահատականի համար, դա մեզ համար շատ կարևոր է, սա մեր երկրորդ մրցանակն է ձեր կողմից։ Ինչպես նշեցի նախորդ անգամ էլ, բավականին պարտավորեցնող էր ու դա միայն խոսքեր չէին։ Ուզում եմ նշել, որ մեր կենտրոնը այս տարի արդեն համալրվել է նոր սարքավորումներով և շատ շուտով գործելու է մեր կենտրոնում այնպիսի հետազոտությունների տեսակներ, որոնք կրկին առաջինն ու միակն են լինելու Հայաստանի Հանրապետությունում։ Կրկին շատ շնորհակալ եմ ձեզ։ Ուշադրություն էկրանին։ Էկոփեն հայկական արտադրության էկոգրիչներ, որոնք թղթից են, պատրաստվում են ձեռքով։ Միջուկները կապույտ են, կարմիր, կանաչ և սև գույների։ Գրիչներն ունեն 3-ից 5 տարի պիտանելության ժամկետ և ցուցաբերվում է անհատական մոտեցում յուրաքանչյուր պատվիրատուի։ Գրիչի պոչիկը պարունակում է անակնկալ բույսի սերմ։ Միջուկը վերջանալուց հետո, տնկելով այն հողի մեջ թեքությամբ, պոչիկը ներքև, որոշ ժամանակ անց կծլի որևէ հետաքրքիր բույս։ Պետք չէ մոռանալ ջրելու մասին։ Էկոփենը ձեռք է բերել հեղինակային իրավունք աճող էկոգրիչների և աճող էկոմատիտների համար, արժանացել է բազմաթիվ մրցանակների, պարգևների ու տիտղոսների։ Ընդունվում են անհատական և կորպորատիվ պատվերներ։ Էկոփեն ընկերություն։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Էկոփեն ընկերության հիմնադիր տնօրեն Արտակ Էլբակյանը։ Էս մեզ համար նվեր է, հա։ Շնորհակալություն եմ հայտնում այս գեղեցիկ միջոցառման կազմակերպիչներին, ասեմ, որ Էկոփենի համար սա շատ պարտավորեցնող է։ Ուզում եմ շնորհավորել նաև կանանց և աղջիկներին միամսյակի կապակցությամբ։ Ծաղիկներ չեմ բերել, բայց ծաղիկի սերմեր եմ բերել ձեզ։ Հիմա նախատեսել եմ, որ բոլորիդ բաժանեմ, բայց եթե այնպես ստացվի, որ ինչ-որ մեկին չհասնի, ինքը կարա ուրախանա դրանից ու գա մեր օֆիս, հենց իր համար անհատական գրիչ պատրաստենք։ Նենց որ ում որ չհասնի, ինքը կարող է ուրախանալ։ Բայց մի քանի բառով ասեմ ինքը ինչ է։ Գրիչ է, ծերին կապսուլայով սերմեր են, երբ որ գրիչը վերջանում է, կարողանում եք հողի մեջ տնկել, հա, ջրելուց հետո աճում է այն բույսը, որի սերմը տեղադրել ենք, հա։ Այ էս ծաղկամանի պես։ Խնդրեմ, համերը մոտեցեք։ Ուշադրություն էկրանին։ Ամասիայի գլխավորող պանրագործարան ընկերությունը հիմնադրվել է 1937 թվականին։ Մոտ 90 տարվա անընդմեջ գործունեություն ունեցող ընկերությունը իր արտադրանքում օգտագործում է միայն անարատ կաթ և հանդիսանում է կաթնամթերք արտադրող խոշորագույն ընկերություններից մեկը Հայաստանում։ Պանրագործ հմուտ վարպետները սերնդեսերունդ փոխանցում են իրենց փորձն ու մասնագիտական գաղտնիքները երիտասարդ կադրերին։ Լոռի դասական, Ամասիա, Էլիանոր, Չանախ, Սուլուգունի, ոչխարի պանիր Պեկորինո, ապխտած չեչիլ պանիր եւ այլն։ Ընկերության ամբողջ տեսականին իր համային եւ որակական բարձր հատկանիշների շնորհիվ վայելում է սպառողների սերն ու վստահությունը։ Ամասիայի գլխավորող պանրագործարան։ Սպառողի մրցանակը ստանում է Ամասիայի գլխավորող պանրագործարանի ընկերության ներկայացուցիչ Դավիթ Մխիթարյանը։ 1937 թիվ, դա քանի էպոխա է անցել, դար է անցել, ու այդ գործարանը իր որակը, իր հեղինակությունը պահում է, կեցցե։ Ուշադրություն էկրանին։ Գետամեջի թռչնաֆաբրիկան տարիներ շարունակ հայտնի անուն է սպառողների կողմից։ Ձեռնարկությունը զբաղվում է մսատու հավերի աճեցմամբ, տոհմային ճտերի բուծմամբ, թռչնամսի և հավկիթի արտադրությամբ։ Ընկերությունն ունի նաև խոզաբուծարան։ Գետամեջի հավերը սնվում են միայն բնական, հավասարակշռված կերով, որը պարունակում է անհրաժեշտ սննդանյութերը առանց հավելումների, արհեստական բաղադրիչների։ Ընկերության արտադրանքը համապատասխանում է էկոլոգիական ստանդարտներին։ Ուշագրավ է, որ Գետամեջի թռչնաֆաբրիկան միշտ թարմ և համեղ թռչնամթերքով է ապահովում մանկապարտեզներին։ Թռչնամսով սնվում են երեխաները, այն ապահով և առողջարար է բոլորի, հատկապես երեխաների համար, ապահովում է սպիտակուցի, երկաթի և վիտամինների անհրաժեշտ քանակը, նպաստելով ուժեղ իմունային համակարգին և առողջ աճին։ Գետամեջի թռչնաֆաբրիկա։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Գետամեջի թռչնաֆաբրիկայի աշխատակազմի ղեկավար Նարինե Գասպարյանը։ Շնորհավոր, կեցցեք, խնդրեմ, ցանկանում եք խոսել։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել սպառողին, վստահության համար, բարձր գնահատականի համար, ձեզ շնորհակալություն նման միջոցառման համար և շնորհավորում եմ բոլորին։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ Sunlight Solar ընկերությունն իր գործունեությունը ծավալում է վերականգնվող էներգետիկայի ոլորտում, առաջարկելով նորագույն տեխնոլոգիաներով միջազգային ստանդարտներին համապատասխան արևային էներգետիկ լուծումներ, ֆոտովոլտային կայաններ, արևային ջրատաքացուցիչներ բնակարանների, առանձնատների, հյուրանոցների, հյուրատների, արտադրական տարածքների և ցանկացած վայրի համար։ Sunlight Solar-ը կիրառում է աշխարհի լավագույն ընկերությունների արտադրանքը, վերջին սերնդի լոնջի վահանակներ, Sangro և Solax փոխակերպիչներով, որոնք շուկայի առաջատարն են, երկարակյաց են, անվտանգ, հուսալի և ապահովում են լավագույն արդյունք։ Կազմակերպությունը նպաստում է Հայաստանի էներգետիկ անկախության զարգացմանը։ Sunlight Solar ընկերություն։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Sunlight Solar ընկերության տնօրեն Արսեն Խաչատրյանը։ Ուրեմն այդ արևային կամ այլընտրանքային էներգիան երբ որ նոր էր սկսում զարգանալ, ես թերահավատների մեջ էի։ Հիմա վերջերս պարզվեց, որ արդեն արևային էներգիան այնքան է, որ ստիպված որոշակի ժամերի կլինի արդեն սահմանափակում, որովհետև արևը շատ է ու համապատասխան սպառողի պրոբլեմից ելնելով նույնիսկ այդ դրան ենք հասել, այսինքն սա մեծ նվաճում է։ Շնորհավոր, կեցցեք։ Ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր մրցանակակիր դարձան այսօր և դեռ դառնալու են։ Մրցանակը իրոք պարտավորեցնող է։ Մենք ավելի մեծ ոգով շարունակելու ենք նպաստել Հայաստանում էներգետիկ անկախության զարգացմանը, ինչպես նաև մեր բնակչության կոմունալ ծախսերի կրճատմանը։ Շնորհակալություն բոլորին, շնորհակալություն կազմակերպիչներին։ Կեցցեք, սա աշխարհի առաջադեմ տեխնոլոգիաներից մեկն է։ Դիտենք հաջորդ տեսանյութը։ 9 տարի շարունակ ներկայացնելով զբոսաշրջային շուկայի ամենագրավիչ առաջարկներն ու բարձրակարգ ծառայությունները, Ռևել Տուրը առաջատար զբոսաշրջային ընկերություն է։ Կազմակերպությունը զբաղվում է արտագնա զբոսաշրջությամբ եւ կազմակերպում ու իրականացնում է տուրեր դեպի համաշխարհային ճանաչում ունեցող զբոսաշրջային կենտրոններ, առաջարկելով ամբողջական փաթեթներ, էքսկուրսիաներ, ավիատոմսեր բոլոր ուղղություններով, հյուրանոցների ամրագրում ամբողջ աշխարհում, մայս կազմակերպում, վիզայի աջակցություն։ Ընկերությունն ապահովում է հանգստի լավագույն տարբերակը։ Ռևել Տուրի նպատակն է լավագույնս ապահովել զբոսաշրջիկների հարմարավետ հանգիստը, լցնելով այն հիշարժան եւ գեղեցիկ պահերով։ Ռևել Տուր ընկերություն։ Սպառողի թվի մրցանակը ստանում է Ռևել Տուր ընկերության հիմնադիր տնօրեն Սերյոժա Այվազյանը։ Կեցցեք, շնորհավոր։ Շնորհակալություն, տակ ձրժակ։ Հաջորդ տեսանյութը դիտենք։ Դան Դեսերտ ընկերություն, 35 տարի շարունակ որակի չափանիշ եւ որակ թելադրող ընկերություն, մշտապես կատարելագործելով սեփական արտադրանքը, վերազինվելով նոր սարքավորումներով, համալրելով աշխատակազմն առավել հմուտ մասնագետներով, Դան Դեսերտը շարունակում է գրանցել միայն զարգացում եւ առաջընթաց։ Արդյունքում Դան Դեսերտի աշխատանքը բարձր է գնահատվում տարբեր տեղական եւ միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմից։ Դան Դեսերտի արտադրանքը սպառողի ընտրությունն է երկար տարիներ, նրա ճաշակն ու համի զգացողությունը, նրա վստահությունը։ Սպառողի այս վստահությունն ընկերության ամենամեծ ձեռքբերումն է։ Դան Դեսերտ ընկերություն։ Սպառողի թվի մրցանակը ստանում է Դան Դեսերտ ընկերության ներկայացուցիչ Անժելա Ենգուլյանը։ Կեցցեք, Դան Դեսերտը արդեն ունի իր տեղը շուկայում եւ համը, քաղցրավենիքը, չափը, չափի զգացումը ամեն ինչ տեղն է, կեցցեք։ Շնորհավոր։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին գեղեցիկ երեկոյի համար եւ մեր խորին շնորհակալությունը մեր սպառողին տարիներ շարունակ մեզ ընտրելու, գնահատելու, վստահելու համար։ Կեցցեք։ Մեր հաջորդ տեսանյութը դիտենք։ Ցանկացած միջոցառում, հանդիսություն եւ տոնախմբություն դառնում է ինքնատիպ եւ անմոռանալի, եթե կազմակերպչական աշխատանքները վստահված են ոլորտի պրոֆեսիոնալ եւ լավագույն ընկերություններից մեկին՝ Jasmine Rose Event Planner-ին։ Հմուտ ղեկավարի Հասմիկ Զաքարյանի ջանքերն ու անսահման երևակայությունն ուղղված են պատվիրատուների օրը տոնի վերածելուն եւ հեքիաթային տրամադրություն ապահովելուն։ Հատկապես ուշագրաւ են կորպորատիվ հաճախորդների պատվերները, շքեղ դեկորներ, դասական լուծումներ, ըստ պատվիրատուի ցանկության յուրօրինակ ձևավորումներ։ Հասմիկ Զաքարյանն ու իր թիմը կյանքի կկոչեն ձեր ամենակմահաճ մտահղացումները եւ պատշաճ կկազմակերպեն ցանկացած մասշտաբի միջոցառում։ Jasmine Rose Event Planner։ Սպառողի քվե մրցանակը ստանում է Jasmine Rose Event Planner-ի հիմնադիր տնօրեն Հասմիկ Զաքարյանը։ Համեցեք։ Մարդ պետք է ապրի էսթետիկական միջավայրում, լինի դա աշխատավայր, տուն, հանգստավայր, զբոսավայր։ Սա իր դրական ազդեցությունը չի կարող չթողնել, հետևանքները չի կարող թողնել։ Կեցցեք։ Շնորհակալություն վստահության համար։ Կեցցեք։ Հարգելի բարեկամներ, ավարտվեց Հայաստանի սպառողների ասոցիացիայի կողմից կազմակերպված սպառողի քվե մրցանակաբաշխությունը։ Կրկին անգամ շնորհավորենք մեր մրցանակակիրներին, նրանց ցանկանք աշխատանքային նորանոր հաջողություններ եւ ամենակարևորը՝ յուրաքանչյուր աշխատանքում պիտի լինի սեր եւ ընդհանրապես պիտի լինի սեր։ Եթե չկա սերը, մեր բոլորի աշխատանքը իզուր է։ Կեցցե սերը եւ մեզ ամենայն բարիք։